Կոսովոն Սերբիա է գրությունը գնացքի վրա գրված է 20 լեզուներով։ Այն Բելգրադից մեկնել է հարավ ու մոտեցել Կոսովոյի սահմաններին։ Ալբանական իշխանությունը սա որակել է սադրանք ուղղված Կոսովոյի անկախության դեմ, զայրացել է ու կանգնեցրել գնացքը կես ճանապարհին։ Կոսովոյի հանրապետությունը թույլ չի տա նախաձեռնել նման սադրանքներ։ Այս քայլերի նպատակը Կոսովոն վերադարձնելն է, հետադարձը դեպի անկանխատեսելի հակամարտության մռայլ տարիներ։ Սերբիայի վարչապետը հայտարարել է, որ ալբանացիները փորձել են ականապատել երկաթուղին։ Սերբերով բնակեցված Կոսովոյի հյուսիսում էլ ալբանացիները ունեն ոստիկանական ուժեր, որոնք մտադիր են կոնֆլիկտ հրահրել տեղի բնակչության հետ։ Խնդիրն այն է, որ ոմանք կարծում են, թե կարող են անարգել սպանել սերբերին ու մնալ անպատիժ։ Մենք դա թույլ չենք տա։ Նրանք պետք է հասկանան, որ խաղաղությունը բխում է բոլորի շահերից։ Իրավիճակն ավելի է լարվել, երբ Սերբիայի նախագահը հայտարարել է, որ պատրաստ է զորք ուղարկել Կոսովոյի հյուսիսում փոքրամասնություն դարձած սերբերին պաշտպանելու։ Եթե սերբերին սկսեն սպանել, ես ոչ միայն զորք կուղարկեմ, այլև բոլորս կգնանք այնտեղ, առաջինը հենց ես։ Սերբիայի նախագահը հայտարարել է, որ պատերազմ չի ցանկանում, բայց կպաշտպանի իր քաղաքացիների կյանքը։ Կոսովոյի անկախությունը Սերբիան չի ճանաչում, բալկանյան աքիլեսյան գարշապարը Կոսովոյի սերբաբնակ հյուսիսն է, ուր և մեկնում էր խնդրահարույց գրությամբ գնացքը։ Դավիթ Սարգսյան, ժամանակակից։